Իրասուլիսում հայտարարեց, որ ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դա իր մեջ ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը։ Նախ միջ այդ ԿՊԱ-ակների հետ, խմբակցության այդ վարչության անդամների հետ նախ դա քննարկվել է, հստակեցվել է, որ ըստ էության Արցախը հանձնվում է վերջնականապես Ադրբեջանին, և ինչ դիրքորոշում ունի թիմակիցները։ Իրականում ցանկությունների դաշտում ես շատ մեծ ցանկություններ ունեմ Հայաստանի և Հայաստանի ապագայի և տարածքների վերաբերյալ։ Վստահաբար իմ կարծիքով ձեր պատկերացրածը երևի ավելի փոքր ու սահմանապակե լինելու, քան իմ պատկերացրածը, բայց ես իրավունք չունեմ ռեալ պոլիտիկից դուրս գալու, որովհետև մենք պետք է հասկանանք, ինչպիսի իրավիճակ է այսօր աշխարհում, ինչպիսի իրավիճակ է մեր կողքում, մեր հարևանության մեջ, և մենք պետք է և մեր ժողովուրդն ու իշխանությունները և քաղաքական համակարգը իրականում ընտրություն կատարի։ Ընտրությունը հետևյալն է՝ խաղաղություն, թե պատերազմ։ Ընդ որում պատերազմ Թուրքիայի և Ադրբեջանի դեմ, հաշվի առնելով նաև Ռուսաստանի այսօրվա վիճակը աշխարհաքաղաքական, պատկերացնում եք, թե նա հնարավոր աջակցության չափ ինչպիսին կարող է լինել, հա, և նաև գիտեք, թե աշխարհում օրինակ ինչ են մտածում արցախյան հակամարտության մասին, Իրանը ինչ է մտածում, ամերիկացիները ինչ են մտածում, ֆրանսիացիները ինչ են մտածում, նաև աշխարհում ինչ են մտածում տարածքային ամբողջականության մասին, ինչ են մտածում ազգերի ինքնորոշման մասին, հա, դուք էլ շատ լավ գիտեք, որ այդ ցավոք սրտի, հա, այդ կետերի մեջ այտենց 10, այո, մի 10 տարածքային ամբողջականություն, հետո վերջում գալիս է, ուրեմն միտեղ կարող է գալ կամ ունիս կարող է չգալ ազգերի ինքնորոշման հարցը, և այս իրավիճակում մենք պետք է որոշում կայացնենք Թուրքիայի և Ադրբեջանի հետ, գնում ենք նոր պատերազմի դրանից բխող հետևանքներով, դրանից բխող կանխատեսելի հետևանքներով, թող ամեն մեկը պատկերացնի ինչպիսի հետևանք դա կունենա Հայաստանի համար, հայ ժողովրդի համար, արցախահայության համար, թե ուրեմն եւ Հայաստանի եւ ընդհանրապես Հայաստանի անկախության լինել չլինելու համար, թե գնում ենք Հայաստան խաղաղության ճանապարհով, պաշտպանում ենք Հայաստանի անկախությունը, Հայաստանի ինքնիշխանությունը, սուվերենիտետը, ուրեմն հայ ժողովրդի անվտանգությունը, այս հողի վրա հայ ժողովրդի ապրելու իրավունքը, Արցախում, ա ոչ, դուք սխալ հասկացաք, Արցախում ուրեմն հայ ժողովրդի ապրելու իրավունքը, սա է կարևոր, այսինքն երբ պետք է մենք ընտրություն կատարենք պատերազմի, այս պատերազմի և արկածախնդրության և խաղաղության միջև, որովհետև իմ կարծիքով, քանի որ պատերազմն ու արկածախնդրությունը բերելու է Հայաստանի անկախության կորստի վտանգի և տարածքային համբողջականության լրջագույն խնդիրների առաջացման և կորուստների բազմատեսակի, մենք պետք կարծում ենք, որ պետք է շարունակենք շարժվել խաղաղության օրակարգով, որը այլընտրանք չունի, սա է հարցը, օրակարգում չկա այլ տարբերակ, ես երեք շատ ուշադիր լսում էի ընդդիմադիր պատգամավորներին, և անկեղծ ուզում էի օրինակ լսեի մեկ լավ առաջարկ, որ այ մի բան երևի մենք կարող ենք սխալ ենք անում, ասենք օրինակ 10 ընդդիմադիր պատգամավոր ելույթ ունեցավ, և ուզում էի օրինակ մի հուշող բան, մի լավ բան լսեի, որ գնայինք օրինակ երեկոյան կուսակցությունում քննարկեինք, ասենք այ օրինակ սենց մի բան էլ ասեցին, կարող է միացնել, փորձենք, ցավոք սրտի ոչինչ չլսվեց, ոչինչ նրանք ոչ առաջարկեցին, որևէ ոչ թե նոր բան չառաջարկեցին, այլ ոչինչ չառաջարկեցին իրանք, որովհետև իրենց առաջարկները կամ ոչինչի մասին էին, կամ անուղակի նոր պատերազմի և կորուստների մասին էին, միգուցե նրանցից ոմանք դա իրենց ձեռքել է տալի, որովհետև իրենց խնդիրը Հայաստանը կառավարելն է, հիմա Հայաստան ոչ թե Հայաստանի Հանրապետություն կառավարել է, իսկ Հայաստան կարող է լինել նաև ցանկացած երրորդ պետության կազմում որևէ կարգավիճակով, հա, բայց ոչ Հայաստանի Հանրապետություն պետության կարգավիճակով, իսկ ինձ համար ամենակարևորը Հայաստանի Հանրապետության լինելիությունն է, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պաշտպանությունն է, ինքնիշխանության պահպանությունն է, այս հողի վրա այս ժողովրդի ապրելու, զարգանալու, բարգավաճելու հնարավորությունն է, Արցախի հողի վրա արցախցիների ապրելու, զարգանալու, բարգավաճելու հնարավորության ստեղծելն է, սա այս պահին այն պլան մինիմումն է, որ մենք պետք է անենք, կարողանանք ապագայում ավելի լավ դիրքեր ունենալ, միգուցե կարողանանք անենք, և այդ ժամանակ կսպասենք այդ լավ օրվան, բայց այսօրվա համար շատ կարևոր է Հայաստանի անկախությունը, Հայաստանի տարածքային ամբողջականությունը, պատերազմի բացառումը, արտագաղթի բացառումը, արցախահայության իրավունքների հարցը, և արցախահայության Արցախում ապրելու, հավերժական ապրելու մշտականության հարցի լուծումը։
Պարոն, բայց արցախցիները արձագանքել են Նիկոլ Փաշինյանին եւ Արեկարությունյանը եւս արձագանքել է եւ նրանց համար անընդունելի է Նիկոլ Փաշինյանի այս որոշումը Արցախ-Ադրբեջանի կազմում ճանաչելու։ Այսինքն հանդեսվում են նրանց իրավունքները այս դեպքում եւ Նիկոլ Փաշինյանը ինքն է որոշում կայացնում եւ արցախցիների այսպես ծրագրերը եւ ապագան որ չեն տեսնում Ադրբեջանի կազմում, սա կարեւորություն չի տրվում։ Տեսեք, ես նորից եմ կրկնում, կա երկու տարբերակ։ Դուք կարող եք առաջարկել խաղաղության այլ ընտրանք։ Սա չկա այլ տարբերակ։ Ես ասացի, դիվանագիտական դաշտում միջազգային հանրությունը ունի հստակ դիրքորոշումներ որոշ հարցերի շուրջ։ Եվ դրանք տարածքային ամբողջականության հետ կապված, գիտեք ինչպիսի դիրքորոշում ունի, ազգերի ինքնորոշման հետ կապված ինչպիսի դիրքորոշում ունի, հա։ Ես էս ամեն ինչը բոլորս գիտենք, ես ասում եմ ինքնաբանության կարիք չկա։ Հիմա այս հիմա ներողություն, ես ավարտում եմ։ Այս քարտիկը հայտնում, ասում է ուժի լեզվով չի կարող հարցը լուծված լինել։ Ես ԵԱԿ-ի Մինսկի խմբի թույլտվությամբ ուժի լեզվով Ադրբեջանը 2016-ին եւ 2020-ին հարձակվեց Արցախի ու Հայաստանի վրա 21-ին էլ եւ դրանից հետո էլ։ Այսինքն եկեք հասկանանք, եթե ես ասում եմ, կա այս պահին երկու տարբերակ. Խաղաղություն, Հայաստանի տարածքային ամբողջականության պաշտպանություն եւ Հայաստան պետություն ունենալ, եւ կա մյուս տարբերակը՝ պատերազմ, Հայաստանի տարածքային ամբողջականության խարխլում եւ միգուցե նաեւ Հայաստանի անկախության կորուստ։ Հիմա, եթե երրորդ տարբերակ կա, որը մեզ ավելի լավ տեղ է բերում, ես առաջարկում եմ, դուք դա ասեք, ես ձեզ գնամ եւ դա անեմ։ Բոլոր ձեր հետ միասին, բոլորս միասին։ Ես առաջարկում եմ բոլորին։ Ես երեկ ուզում էի լսել ընդդիմադիր падգամավորներին։ Ես ամեն օր ուզում եմ լսեմ բոլորին, բայց բարի ցանկությունից բացի եւ պաթոսից բացի ցավոք սրտի, ցավոք սրտի, ես ցավով եմ։ Դիվանագիտական ճանապարհով հնարավոր չէ սպառվել այս դիվանագիտական։ Ես ցավով եմ ասում, որովհետեւ սա այլ, որովհետեւ մեր այլ ընտրանքը ցավոք սրտի դա պատերազմն է, խաղաղության այլ ընտրանքը, խաղաղության Հայաստանը վերել կանգնեցրել է այն ուժերը, որոնք երկար տարիներ Արցախում Արցախի հարցում բանակցել են տարածքները տալու մասին, նույն Արցախն ու Հայաստանը տալանել են, միևնույն ժամանակ բանակն ու պետությունը չեն հզորացրել։ Այդ իրավիճակը բերել հասցրել է ապրիլյան պատերազմին, այդ իրավիճակը բերել հասցրել է այս ուրեմն 20 թվականի իրավիճակին, եւ բնականաբար, եթե 20 տարում, 25 տարում դու ոչինչ չես անում կամ անում ես շատ քիչ, ինչ որ հնարավոր է անել, բնականաբար այդպես կլինի։ Ես ներերեցություն եմ խնդրում, 6.6 միլիարդի երկու տարում ուրեմն Լաչինում, Աղդամում եւ այլ տեղերում Ադրբեջանը ներդրում է արել։ Քանի միլիոն դրամ եւ 6.6 միլիարդ դրամ դոլարի, քանի 100 հազար դրամի ներդրում էին արել Հայաստանը այդ տարածքներում։ Այստեղից պետք է խոսենք, այդ որ ասում ենք, ով վերեց հասցրեց, շատ հստակ է հասցրել տիրոջ անունը, ով է բերել հասցրել դրան։ Ով է բերել անունը։ Նախկին իշխանությունները։ Ես առաջարկում եմ, որպեսզի կոնկրետ լուծումներ, ոչ թե գիտեք, ես ցանկությունների դաշտում ես կարող եմ հիմա այնպիսի ցանկություններ հայտնել, որ դուք էլ կարող եք զարմանալ Հայաստանի մասին, չգիտեմ, տարածքների մասին, անգամ պարոն Հարությունյանը կարող է զարմանալ այդպիսի պատկերացումների մասին, հա, բայց ես առաջարկում եմ ոչ թե մենք խոսենք պաթոսով, ոչ թե երազանքներով, ոչ թե ցանկություններով, այլ հիմնավոր ինչ կարող ենք անել եւ կոնկրետ լուծումներով։ Այդ ժամանակ, երբ որ փաստերը դնենք իրար կողք, ինչն է հնարավոր անել։ Ես գիտեք, ես չեմ ուզում, որ մենք հայի հետի խելքի բան ունենք։ Ոնց է, չէ՞, պատերազմից հետո 20 թվի հետո ասում են, բայց ինչի՞ այսպես չարեցինք, բայց ինչի՞ այնպես չարեցինք, մինչև պատերազմը, մինչև եւ այլն եւ այլն։ Հիմա ես չեմ ուզում, օրինակ, որ մենք ընտրենք պատերազմի ուղին, հետո ստանանք բանը, Ալեքսանդրապոլի պայմանագիր, չգիտեմ, այդտեղից հետո տեղի ունեցած ինչ-որ բաներ, ու հետո ասենք, «Խի, այսպես եղավ, խի, այնպես եղավ»։ Մեր ժամանակն է, որպեսզի մենք ռեալ հասկանանք իրավիճակը եւ հանուն ես ժողովրդի, հանուն ես պետության որոշումներ կայացնենք։ Բանակցություններն են տապալ, բանակցությունները որևէ հաջողություն չեն կարողանում արտադրել։ 30 տարում Հայաստանը բանակցությունները որևէ հաջողություն հասել է, նախորդ 30 տարում։ Հարց եմ տալիս ձեզ։ Հապանական հարցի հետաձգումը, որ այս առումով ինչ որ առումով ավելի լավ է, քան այսպես ոչ հանապաստություն։ Լավ, 6 ամիս էլ հետաձգեցինք, ստացանք նոր պատերազմ։ Այդ հետաձգեցինք ինչ։ Շնորհակալություն։